Հաղորդման հովանավորն է Հայ Էկոնոմ Բանկը։ iApp Mobile, քո թվային բանկը։ Եթերում տնտեսական լուրերն են։ Ես Աննա Չիբուխչյանն եմ։ Բարև ձեզ։ 2022 թվականին օտարերկրյա ուղղակի ներդրումների ծավալը Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ հասել է 1 միլիարդ դոլարի։ ԱԺ ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գևորգ Պապոյանն է ասել ազգային ժողովում։ 2022 թվականին օտարերկրյա ուղղակի ներդրումների ծավալը Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ հասել է 1 միլիարդ դոլարի, որը կազմում է ՀՆԱ-ի 5.12%-ը։ Մեր թիրախը 2026 թվականի համար 6%-ն է, այսինքն ընդամենը մոտ 0.88% ավելին, եւ նշեմ, որ 6%-ը բազմաթիվ ընդդիմադիրների կողմից համարվել է անիրատեսական ցուցանիշ, որը ուղղակի այսպես շատ մեծ քննադատության էր արժանանում, երբ մենք մեր նախընտրական ծրագիրն էին գրում ներկայացնում։ Ըստ Պապոյանի 2021 թվականին օտարերկրյա ուղղակի ներդրումների ծավալը կազմել էր ընդամենը 366 միլիոն դոլար։ Համեմատության համար նշեմ, որ նախկին իշխանությունների շարքերում մեծ ոգևորություն առաջացրած եւ շահարկվող 2017 թվականին ՕՈՒՆ օտարերկրյա ուղղակի ներդրումները կազմել էին ընդամենը 253 միլիոն ամերիկյան դոլար։ Այսինքն 2022-ին օտարերկրյա ուղղակի ներդրումները մոտ 4 անգամ ավելի շատ են, քան 2017-ին։ Այսինքն 2022 թվականի օտարերկրյա ուղղակի ներդրումներն աճել են 2.7 անգամ կամ 632 միլիոն դոլարով։ Պապոյանը ներկայացրեց նաև օտարերկրյա ուղղակի ներդրումների մասով Վրաստանի հետ համեմատությունը, երբ օրինակ 2017-ին Հայաստանում օտարերկրյա ուղղակի ներդրումները կազմում էր ընդամենը 253 միլիոն ամերիկյան դոլար, ապա Վրաստանում այդ նույն ժամանակ կազմում էր 2 միլիարդ դոլար։ Այսինքն Վրաստանում 2017-ին Հայաստանի համեմատ օտարերկրյա ուղղակի ներդրումները ավելին էր 7.9, մոտ 8 անգամ։ Իր խոսքում թվարկեց նաև Հայաստանի համար օտարերկրյա ուղղակի ներդրումների հիմնական մատակարար երկրները, դրանք են Ռուսաստանը, Կիպրոսը, Ջերսին, Գերմանիան, Արգենտինան, Լյուքսեմբուրգը։ Արտահանում համախառը ներքին արդյունք հարաբերակցությունը հատել է 2026 թվականի համար նախանշված թիրախը։ 2000 թվականին Հայաստանի արտահանումը համախառը ներքին արդյունքի նկատմամբ կազմել է 29.4%, ներմուծումը 46.6%։ 2007 թվականին արտահանման մասնաբաժինը ՀՆԱ-ի մեջ կրկնակի ընկել է, կազմելով 15.5%, իսկ ներմուծումը մնացել է մոտավորապես նույնը 43%, եւ մեր առևտրային դեֆիցիտը մոտավորապես 30% է կազմել ՀՆԱ-ի նկատմամբ, այսինքն սարսափելի մեծ ճեղք ենք ունեցել։ 2022 թվականն ամփոփվել է պատմական ռեկորդով։ Ըստ նախարարի այդպիսի թիվ երբեք չի եղել Հայաստանի պատմության մեջ։ 48.3% կազմել է արտահանման հարաբերակցությունը համախառը ներքին արդյունքի նկատմամբ այն դեպքում, երբ ներմուծումը կազմել է 51.3%։ Այսինքն մեր առևտրային ճեղքը պատմական նվազագույն մակարդակի է գտնվել 2022 թվականին։ 2023 թվականի առաջի եռամսյակի արդյունքում մեր արտահանում ՀՆԱ հարաբերակցությունը հատել է այն թիրախը, որը կառավարությունը դրել է 2026 թվականի համար և կազմել է 62.6%։ Սա մեր կարծիքով հրաշալի արդյունք է, ընդ որում ներմուծման թիվը կազմել է 64.2%, այսինքն մեր արտաքին առևտրային սալդոն բացական ընդամենը ՀՆԱ-ի 1.6%-ի չափով, եւ այսպիսի թիվ մեր տնտեսության մեջ երբևիցե մոտիկ թիվ չի եղել։ Շինարարական բումը դեռ երկար է շարունակվելու։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն է ասել ազգային ժողովում։ Այսօր Հայաստանում մեծ շինարարական բում է։ Վարչապետի խոսքով դա կապված է կառավարության շատ կոնկրետ մի որոշման հետ։ 2025 թվականի հունվարի 1-ից հետո Երևան քաղաքում այդ համակարգը չի սկսելու գործել։ Եվ բոլոր են ներդրողները, ովքեր գիտեին, որ Երևանում կա բնակարանային հսկայական պահանջարկ, կշտապեցին ներդրումներ անել, որովհետև այդ 2022 թվին 35 միլիարդ դրամը
Չեր գնալու ներդրում այդ ծրագրին։ Նա վստահեցրեց, որ շինարարական բումը դեռ երկար է շարունակվելու։ Հիմա մենք հաջորդ քայլն ենք անում, մի անհանգստացեք։ Այդ շինարարական բումը դեռ երկար է շարունակվելու։ Որովհետև հաջորդ որոշումն ենք մենք հիմա կայացնում, 2025 թվականին Երևանից դուրս գկա, հաջորդ փուլով երևի 2027 թվի հունվարի 1-ից մենք այդ համակարգը կփակենք կամ 28 թվի կփակենք Երևանամերձ մարզերի համար։ 2022 թվականին գրանցված 55,000 նոր աշխատողներից 45,000-ը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են։ Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանն է ասել 2022 թվականի բյուջեի կատարողականի հաշվետվության ժամանակ։ 2022 թվականի միջին ամսական անվանական աշխատավարձը նախորդ տարվա նկատմամբ աճել է 15.5%-ով, կազմելով 235,576 դրամ։ Իսկ իրական աշխատավարձը 8.6%-ով գնաճի պայմաններում աճել է 63%-ով։ Երրորդ, գործազրկությունը նվազել է 15.5-ից 13%։ Ասում են, որ սա ապահովել է միայն ռուս ՏՏ մասնագետների շնորհիվ, սակայն 2022 թվականին գրանցված 55,000 նոր աշխատողներից 45,000-ը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են։ Եվ վերջում տարադրամի փոխարժեքի մասին։ Հունիսի 16-ի դրությամբ Հայեկոնոմբանկը սահմանել է տարադրամի հետևյալ փոխարժեքները։ Ամերիկյան 1 դոլարը գնվում է 383, վաճառվում 389 դրամով։ 1 եվրոն գնվում է 415, վաճառվում 429 դրամով։ Ռուսական ռուբլին գնվում է 4.58, վաճառվում 4.77 դրամով։ Լրահոսում նորություններն այսօր այսքանն էին, տաղավարում աշխատեց Աննա Չիբուխչյանը, կհանդիպենք երկուշաբթի։